Եթերի Ոսկանյանը երեք նշում էր իր ծննդյան տարեդարձը, դերասանուհին հոլովակ էր հրապարակել ու դրանից գրել, որ շնորհակալ է։ Եթերին բազմաթիվ շնորհավորանքներ է ստացել, այդ թվում նաև Թելման Խաչատրյանից, ով լուսանկար էր հրապարակել ու գրառում արել. «Ծնունդդ շնորհավոր, Եթերի», լուսանկարին կից գրել էր Թելմանը։ Հավելենք, որ դերասանները արդեն տևական ժամանակ է, ինչ ենթադրվում է, որ միասին են, սակայն նրանք չեն շտապում հստակ պատասխաններ տալ այդ հարցի վերաբերյալ։ Ինչևէ, շնորհավորում ենք դերասանուհուն և առաջարկում նաև դիտել մի քանի այլ լուսանկար։We'll be right back.